Մենք ուզեցինք այս արդիվ անդրադառնալ այն թերին մասին, որ առաջնորդը կրնախաղալ երկրի մը առաջ խաղացքի մեջ։ Անկախություն առիթ մներ մեզի համար, ասա Հայաստանի անկախության նշումը, որ անդրադառնանք առաջնորդի մը կարևորության թերին։ Եվ ուզեցինք որոշ պաշտպանականներ ունել, զուգահեռներ անցկացնել, ներկա հանրապետության, առաջին հանրապետության, բայց մանավանդ առաջին համաշխարհային պատերազմին ետք դիրող այդ դարիներու վրա, երբ ստեղծվեցավ առաջին հանրապետությունը, երբ ստեղծվեցավ Թուրքիո հանրապետությունը եւ պաշտպանական մարել ասոնց միջև։ Երբ կարգ մը բարեկամներու հետ հոտվածը չկրած, այդ միտքը իրենց բարձեցի եւ նաեւ որոշ բացադրություններ տվի եւ անգետ իրենց սի, որ հոտվածի խորակիրը պիտի ըլլա ուրեր եւ կամ ուրե հայոց Մուստաֆա Քեմալը։ Բարեկամներս քիչ մը խնդրահարույց կդան այդ խորակիրը եւ մի քանի նույնիսկ հարց տվին, ասելով թե ցերկդ պիտի երթա կրելու այդպիսի խորակիրով հոտվածը։ Ցերկս կնաց, կրեցին հոտվածը, լույս տեսավ այստեղ մասի շաբաթաթերթի սեպտեմբեր 29-20-ի թիվով, ինչպես նաև լույս տեսավ Լիբանանի, Կանադայի գարկմը թերթերու եւ կայքեչերու վրա։ Եվ փեդագրական էր ընթերցողներու դպավորությունները այս մասին, մեծամասնությամբ տրական եւ ցավալիորեն։ Ցերկս կնաց կրելու այսպիսի հոտվածը, որովհետև իսկապես որ երբ գնայիմ շուրջս եւ գխոսիմ բարեկամներ, բարեկամական շրջանակներու մեջ, կսկամ մեծամասնության մոտ ցավը մեր ազգի վիճակի մասին։ Մեծամասնությունը գցավի, որ այսպիսի վիճակի մեջ գտնվինք։ Ձերքս կնաց քրելու այս հոտվածը, որովհետև անդարբերություն մը գդիրե, անփույթ, անփութություն մը գդիրե մեր համայնքի մեջ եւ աշխարհացրիվ հայության, իդես Հայաստանի անկախության հյուծման։ Օրեոր ամիսները ամիս գտեսնենք, որ այդ անկախությունը, Հայաստանի անկախ հանրապետությունը կհյուծի, կդգարանա եւ դարօրինակ անդարբերություն մը, անփութություն մը գա բոլորիս մեջ։ Ստիված եղան քրելու, որովհետև մեծ է հավանականությունը, որ այս վիճակը, եթե այսպես շարունակվի, նորեն աղետը պիտի քա մեր գլխուն։ Շատ մեծ է այդ հավանականությունը։ Եվ այդ ժամանակ էլ պիտի ասենք հայ ճակատագիր, ուրեմն որբեսի հոն չհասնենք, պետք է ստապինք այսօրվան անրաժեշտ, այդ անրաժեշտությունը բարդավորեցուց մեզի, որ այս հոտվածը մենք կրենք եւ մեր մտքերը տարածենք, բաժնենք շատերու հետ։ Ուրգե ձնավ քաղաքը հուլիս ամսուն էր, որ երկու շաբաթով այցելությունը կատարեցինք պատմական Հայաստանի եւ Գիլիկիո շրջանները, եւ այդ այցելությունն էր նաեւ, որ այս հոտվածին նույն հայտայտեց կրնամսել, որտեւ երբ հոն գայցելեինք այն քյուրերը, քաղաքները, որ մերն էին 100-ամյակ առաջ, եւ հիմա մենք բացակայ ենք անդեղեն, խոր ցավը գաբրեինք, բայց նաեւ նույն ադեն հագասական սկացումներ մեր մեջ կհարաճանային։ Նախ որ կորսումցած ենք այդ հողերը, այդ վիշտը կար, բայց նաև ովքեր էին բարձխանադուները, որ կորսումցինք այդ հողերը, այդ հարցադրումը մեր մեջ կծակեր։ Գար
ցավը երբ գտեսնեիր այդ հողերը եւ հոն հայություն չգա այլևս եւ նույն ադեն մեր մեջ հարցաթրում գծակեր թե ինչու գործունցինք ոչ թե ովքեր էին միան բարասխանաներ այլ նաեւ ինչու գործունցինք ինչ կրնայինք ընել որ չգործունցնեինք եւ չրինք շատ սկացական էր այսպես ասած երբ դեսանք շրջաններ որ հայկական թաղամասեր էին Վանի մեջ կամ այլուր որ հիմնահդակ գործանված էին պարզ ասենք այսպես ասած ժողովրդային հասարակ ժողովրդի խավը ադոնց շրջանները ամբողջ փլատակ մաքրված բայց գային նաև աբարանքներ որոնք տակավին գանք ունեին թեև լկված վիճակի մեջ մեծ ամասնությամբ Գյուլբենկյանի հրճակավոր Գյուլբենկյանի աբարանքը Գեսարիո մեջ եւ այլ աբարանքներ որոշ դեղեր դունի մեկ մասը տակավին այդպես լկված վիճակի մեջ է օրինակ Նազարյաններուն դունը այն թվի մեջ բայց փագի շրջանը մարտիկ առած են եւ վերածած են ճաշարանի մը Ջեբեջյաններու դունը դա պարտվեր դեղեր աբարանքներ որոնք նույնիսկ այդ դիսապուլ վիճակի մեջ ցույց կտային թե ինչ հարստություն եղած էր այնտեղ բայց ինչ էր միտքը այս բոլորի մեջ մեզի որ խեղճուկրակ ժողովրդի դուները փլատակված եւ մեծահարուստներու աբարանքներ այդտեղ կնշանակե ջագադակիրը չի խնայեց հարուստին կամ աղքատին երբ աղետը եկավ մաքրեց բոլորին այսօր որոշ մարդիկ որոնք նյութական միջոցներ եւ այլն ունին կմտածեն որ ես կգնամ ավելի լավ եմ քան թե այդ բարձ ժողովուրդը բայց կսխալին եւ որ աղետը գուքա հարուստ աղքատ ամենուն կդանի եթե մենք պատրաստ չլանք եթե մենք քիդակցությունը չունենանք թե հարուստ թե աղքատ նույն ճակատագիրը կբաժնենք եւ պետք է մենք միասնական հավաքական ուժ դառնանք դեր կանգնելու մեր ճակատագրին հասարակած ճակատագիր եւ հավաքական ուժի քիդակցություն այս երկուքը եթե դարանձվի մեր ժողովրդի մեջ այս անդարբերութեն են դուրս կուքանք մենք այս անփութութեն են դուրս կուքանք մենք այս երկուքը հասարակած ճակատագրի եւ հավաքական ուժի քիդակցություն ունենալը անրաժեշտ հիմնակարեր են որևէ անկախ պետականության գերտման անրաժեշտ է հիմա ագնարկ մնենք թե ինչպես Թուրքիո հանրապետությունը ստեղծվեցավ ինչպես մեր առաջին եւ երրորդ հանրապետությունները գրամսել եւ հոնգ դեսնենք թե ինչպես առաջին համաշխարհային պատերազմին յետք երբ Օսմանյան գայծությունը փլուզվեցավ չախչախվեցավ բայց անոր փլատակներ են ծնավ հաղթական Թուրքիան հետաքրքիր է մեր բարակային մենք որ հաղթանակը շահած տաշնագիցներու մեկ փոքր տաշնագիցն էինք ունեցանք մեր առաջին հանրապետությունը բայց հազիվ 2-2.5 տարվա մեջ վրա դվինք ներգայիս Արցախյան ազատամարտ հաղթանակեցինք Հայաստանի անկախություն ունեցանք բայց 2025 տարի հետ ինչ մնացած է մեզի անվանական անկախություն մտշպախտապար ցերքե դված ենք շատ մեր երբ դարձյալ ուրիշ բախտադագամ մգնենք Թուրքիո հարաբերության եւ Հայաստանի հարաբերության միջեւ գտեսնենք որ սկսնական շրջանին ասին առաջին համաշխարհային պատերազմին ամիջապես յետք օդար փանակներ Թուրքիա մտած էին իտալական փանակը հունական փանակը անգլիական եւ այլն եւ այլն եւ գիշխային անդեղ փայց Մուստաֆա Քեմալը գրծավ
իր շուրջ համախմբել ժողովուրդը եւ պայքար մղել պատերազմիլ այս փանակներուն թեմ հաղթել եւ ամենը թուրս շբրդել երկրեն եւ դառնալ անգախ հիմնել անգախ Թուրքիան մենք ինչ ըրինք ըստ Հայաստանի Հանրապետության առաջին վարչապետ Քաչազունի աս անցյալ անգամ այդ օրինակը դեպի դարձյալ հակարական օր որ ունեինք զինամթերք բադը սպարված էինք մեր բանակը լավ հագուստ կապուստներ անգլիացիներեն ֆրանսացիներեն զենք ստացած էինք բարենը ստացած էինք եւ այլն եւ այլն գարսի թիրքին գդիրավեդեինք առանց սպամպուշ մարցակելու լքեցինք թուրքը գրվեցավ օդար բանակները թուրս մղեց իր երկրեն մենք առանց գրվելու քաշվեցանք մեր հողերեն Կարսը եւ այդ շրջանը արդահան սուրմալու եւ այլն որ Թուրքիո չեր պատկաներ նույնիսկ ավելի քան 100 տարիներ է ի վեր 1828-ին ի վեր մենք այդ թուրքերը պարտված չախչախված Թուրքիան այդ հողերուն դեր դարձավ երբ մենք լքեցինք հերացանք ուրիշ բախտադագամը հաղթական ճաշնագիցներուն հետ բանակցելու համար թուրքերը երկու պատվիրակություն ունեին մեկը գար սուլտանի պատվիրակությունը եւ նույն ատեն գար Մուստաֆա Քեմալի ասկային պատվիրակությունը բայց անոնք քիդակցություն ունեցան համախմբվելու եւ մեկ պատվիրակությամբ ներգայանալ ճաշնագիցներուն հետ բանակցելու մենք ունեինք երկու պատվիրակություն Նուբար Փաշայի ազգային պատվիրակությունը եւ Հայաստանի Հանրապետության պատվիրակությունը մենք մնացինք երկու պատվիրակություն չգրցանք իրարու հետ համագարկել մեր ծրակիրները երկու պատվիրակություններով ներգայացանք ճաշնագիցներուն եւ փամնի մնալ դեր չգրցանք դառնալ որովհետեւ չգրցանք այդ հավաքական ուժի քիդակցությամբ որպես մեկ մարմին ներգայանալ ինչպես որ թուրքերը գրցաննել ուրիշ պախտատագամը Մուստաֆա Քեմալ դեսավ որ արապադար քիրերը դժվար էին եւ դեսավ որ աբական Եվրոպայի հետ հարաբերություն արևմուտքի հետ հարաբերությունների մեջ մտնելն էր Մարտը ամիջապես արաբական դարերով Այփուփեն իր մեկ կողմ տրավ եւ ընդունեց լադինադար Այփուփենը եւ հարաճ դիմեց Ադոր վրա մեր բարակային մենք սովետի ազատության տակ մենք մեր ուղագրությունը որ մոտ 1500 տարի ի վեր աշխարհով մեկ կգործած վեր մենք այդ նույնիսկ այդ ուղագրությունը երկջյուղեցինք մեկը երկուքի վերածեցինք կռնանք հասկանալ այո սովետներ ալեր գար եղավ բայց երբ անգախացանք ինչու չգրցանք միավորել իդ այդ մեկը Թուրքը գրցավ նման Այփուփենը փոխել մենք նույն Այփուփենը ուղակրություն ունինիսկ չգրցանք միավորել հասարակած ճակատագրի նորեն քիդակցություն ուրիշ բան հիվանդ մարդ Եվրոպայի հիվանդ մարդ Թուրքիան այդպես կկոչվեր չէ այսօր դարձած է աշխարհի
աշխարի վրա 200-ը ավելի պետություններ կան 17-րդ հարուստ պետությունը Հայաստանը աղքատ պետություններու շարքին է Թուրքիան երբ անկախացավ 13 միլիոն բնակչություն ուներ այդ 13 միլիոն այսօր վերածված է 77 միլիոնի Հայաստանը երևի ես 4 միլիոն բնակչություն ուներ այսօր գիսված է գեսը մնացած է ուրիշ զուգահեռ անցնենք Իսրայել İsrail երբ անկախացավ առաջին 20 տարիներուն իր ժողովուրդը քարաբատկեց 4 անգամ ավելացավ հրեաներու թիվը իրենց երկրի մեջ առաջին 20 տարիներուն մեր առաջին 20 տարիներուն ժողովրդի կեսը դուրս եկավ ինչու չեք խորիր որ երկրիմը ղեկավար թասը առաջնորդները կարևոր թեր ունին այս բոլորի մեջ Գիտեսնեմ որ շատ ժամանակ չունիմ, սա պիտի փորձեմ ավելի արագ անցնել այս քրության վրա այն։ Գարտամ, գսենք, հարգանշելու, որ երբ երրիմ առաջնորդը խափեփայությամբ դիրացած է այդ պաշտոնին ու հետևաբար չունի ժողովրդի թիգունքը ու չի վայել անոր վստահությունը, այդ երգիրը խոցելի կդառնա օդարի շահդագությանց ու չի գրնար առաջ դիմել։ Մոտ 15-16 տարիներ առաջ Մասիսի հունվար 2 1999-ի թվով հրադարակած էին հոդվածը, որոնց խորակիրն էր Գ փնդրվի առաջնորդ։ Եվ հոն հետևյալը կգրեինք։ Այսօր հույժ գարիկը գսկանք առաջնորդներու, որոնք քիդագից են իրենց առաքելությանց, այսինքն, որպես բահաբանը մեր ազգի ավանդությանց եւ իդեալներուն, փայփայիչը անոր հույսերուն եւ խթանիչը անոր հավատքի, մտքի ու փազգի ուժին։ Առաջնորդը գլխավոր թերգը խաղա ժողովրդի հոգեվիճակի աշխուժության մեջ։ Ան դեսիլք ունեցող մարդ է եւ բարդի ժողովուրդը առաջնորդել այդ դեսիլքի ճամփով։ Կգրեինք ասի մոտ 15-16 տարիներ առաջ եւ դժբախտաբար այդ ժամանակվա մեր հնչեցած փնդրդուքը տագավին գշարունակվի եւ ադոր պատճառավալ գշարունակվի Հայաստանի վայրեջքը։ Վայրեջքի մեջ ենք, որովհետեւ փոխանակ հավաքական ուժի քիդակցությունը սնուցանելու բաժանարար քիձեր կստեղծենք հատվածական փառամոլությանց քուացում դալու վայրեջքի մեջ ենք որովհետև անհատական եսասիրությունն ու փառասիրությունը դղամարդկության չափանիշ դարձուցած ենք ոտնագոխելով մենքի արժանիքները կհիշենք Ռոբերտ Քոչարյան 10-15 տարիներ գսերի ես Հայաստանի միակ դղամարդն եմ ասիկա ցույց կուտա այդ ղեկավարին խեղճ մտայնությունը գրնամսել ես ղեկավարը երբ գսե թե երկրիմը ղեկավարը ես միակ տղամարդն եմ այսինքն ածիկա արդեն ցույց կուտա որ ասմարտը երբեք քիդակցությունը չունի ժողովրդի ղեկավար լալու այդ արժանիքի մասին ինձ ինքը առանցին վեր գտասե ժողովրդը գարհամարի արդեն ասի ցույց կուտա թե անգարելի է այդպիսի մտածողությամբ մարդեմը լավ բաներ ակնկալել։ Վայրեջքի մեջ ենք, որովհետև անմիջական ու առօրյա շահերը կկերատասենք հերագա, մնայուն ու քերակույն շահերեն։ Կարևորը մեզի համար հիմա 100 դոլար մշահիլ է, քան թե դեսնել, որ եթե օրինակի համար մարդիկ գործարաններ կհաստատեին, չէ՞, երբ այդ կորձարանը դարվե դարի շահ բիդի աբահովեր, ժողովրդին բիդի կորձեր աբահովեր, բայց մարդիկ այդ կորձարանը գողոբդելով, հիմա 100 դոլար մի, 200 դոլար մի, 500 դոլար, 1000 ու ադևր շահելու համար, արիթը չի դվին, որ ադոնք զարկանան, որ իրենք ավելի երգար գարենան կաղել ադոնց օգուտը, վարգյանական այդ իրենց շահը առնելու համար գործանեցին այդ կորձարանները։ Կարճ մտածողություն։ Վայրեջքի մեջ ենք նաև, որդե փոխանակ բադասխանադություն վերցնելու մեր սխալներուն համար ու սրփակրելու զանոնք օդարը գայբանենք մեր փաստողումներուն համար ժամանակին լենիններ քեմալներ բոլշևիկյան մուրջը կամ թուրքական սալը ինչպես վրացյան ասած էր գերմանիան ֆրանսան թավաճանեցին մեզի անգլիաներ հիմա պուտինն է Էրդողանն է մաքսայմիություն ադլանդյան ուխտ եվրոմիություն եւ այլն եւ այլն Այս բոլորի մեջ ուր է մեր պատասխանատվությունը։
մենք ինչու չենք կրնար դեսնել այդ մեկը փոխանակ ամեն ինչ օդարին վրա ցկելու մեր բարձրաստիճանությունը ինչ է ինչ կրնանգնել սրփակրելու մեր սխալները եւ հարաճ դիմելու համար ժամանակին բոլսո մեջ ունեինք դասակարգը ամիրաներու բեյերու եւ այլն հա անտին խեղճ ժողովուրդը քավարներու մեջ կդարաբեր անդերին ինչ աղաչանքներ աղակներ գուկային իրենց վիճակը լավացնելու համար այդ խմպակները իրենց շահամյան գեհդավնտեին ինչ եղավ Kavari joğurtu gamaz gamazız kısav barbel kavarnere. Boliskal, hoson yertal, kaktagan tarnal. Nıvazetsav mertive. Edo Türkiye gav değahanets poloris. Aysor inç kibadayi. Hayastani tadargumov. Nuin panı vağın oren gırnas barnal mesi. Hazarin ayer utin hegapoğutçunu vor yagav. Hazarin ayer amin çabest yetke giligyo. Adana'yı Godorazi yegav. Andesetsink, inchu? Որովհետև Օսմանյան parlamani մեջ քանի մի երեսփոխան ունենալու համար միսպաներով վազանցանք, մեր անձնական շահերը հետապնդեցինք, երեսփոխան մի քանի հատ ունենան գսինք եւ անդեսեցինք այդ վտանգը, որ մեզ պիտի կար արդեն աչքերնոս արջեն ներ մեկ չարտի եղած էր։ Ինք վրան 5-6 տարի անցած արդեն եկավ մյուսը եւ բոլոր երեսփոխաններն ալ ամենալ քշվեցան։ Չերգարեմ մի քանի ռոբե ունիմ այս բոլորը մեզի գզարմացնեն թե ինչու համար մենք կհանդուրժենք իշխանություն այնպիսի առաջնորդներու որոնք պարզապես քործիկներ են օդարի ցերքին ու վնասակար մեր ազգային շահերուն ինչու կհանդուրժենք չէ որ իրականություն է որ ամեն մեկ ժողովուրդ իր աբական կգերդե իր իդեալներուն պատկերացումով Ուրեմն ասում են մեր իդեալները։ Այս ենք մենք։ Փռնանալ սեփական ժողովրդի վրա, ստորաթասել զայն, ամդեսել ազգային արժեքները, անձնական շահի համար գողոպտել երկրի ու աբակասերունդներու հարստությունը։ Այս ենք մենք։ Այս բոլորը պետք է հասկանալ եւ ընդվզիլ ասորդեն։ Կարելի չէ գյանքը այսպես բարձ շարունակել իդես այս բոլորին որ գբադահի մեզի հայրամյակ մարաչ մանավանդ երբ կգարթանք այդ ժամանակվա թերթերը բոլսում էջ եւ այլն մենք վերենք դիտեինք թուրքերուն մենք կսենք մենք ավելի բարձր մշակույթի ավելի քաղաքակրթված ժողովուրդ ենք Ask King. Այսօր դժբախտաբար թերերը շրջված են. 70,000 մարդ Հայաստանին Թուրքիա կացած է հոմ գաշխարի եւ շատ խեղճուկ պայմաններում է չալշալերու։ Այն թուրքերը, որոնց մենք կսեինք, միջին ասիո դաբաստաններին եկած են, պարպարոսներին ասեն անեն, ուր հասան։ Մենք ուրենք։ Եվ ինչ պատահեցավ, որ թուրքը գրծավ այդ պարպարոս սվածը միջին ասիայի դապաստաններեն եգած տապարագան մարդիկը կիտսան իրենց մեջ են ատաթյուրքը մեջտեղ պերել իրենց բատմության մեկ ճակատակրական բահում։ Ատաթյուրք պարացի օրեն կնշանագե թուրքերու հայրը։ Իրենք իրենց այդ դժվարին ճակատագրական պայմաններում մեջ կրցան այդ առաջնորդը մեջտեղ բերել։ Մենք որ օրվան կսպասենք մեր առաջնորդը մեջտեղ բերելու։ Քանի օրեր առաջ Հայաստանի կարևոր շրջաններեն Սյունիքի մարզի մեջ Սուրիկ Խաչատուրյանի նման մարդասպանը վերանշանակվեցավ մարզպետ։ Այս ենք մենք։ Այս վիճակին հասած ենք, որ չենք կրնար արժանավոր մեկը այդ պաշտոնին բերել
ու գպերենք գվերա նշանագենք մարդասպանմը այդ պաշտոնին։ Եթե այս օրինակները թավարար չեն մեզ ընդվզումի դանելու, ոտքի հանելու ժողովուրդը, Հայաստանի թե սպյուրքի մեջ, որ այլևս մենք այս ընթացքով պիտի գործընցնենք ամեն ինչ։ Ուրեմն մեկտի պետք է տնել այդ քաղաքավարական խոսքերը ղեկավարներու հետ եւ այլն, պետք է ամեն մեկուն հետ նստելով իրենց հետ կարինանք ճշմարտություն իրենց երեսին դալ, ասել որ դուք մեր ազգի ապակային հետ կխաղաք։ Մենք չի հանդուրժեք, ասի այլևս, մենք չի հանդուրժենք մենք։ Պետք է ամեն ցեվով թիգունք կանգնենք այն ուժերուն Հայաստանի մեջ մանավանդ, որոնք գաշխադին փոխել այս կացությունը։ Մենք տարվեդարի գնահանչենք ետ կերտանք։ Ժամանակն է այլևս ընդվզելու, ժամանակն է, որ մենք կարինանք մեր մեջ են իշխանության փերել ղեկավարներ, որոնք ատքիդակցություն ունին հասարակած ճակատագրի եւ հավաքական ուժի։ Այսքանով գավարդենք, մինչև առաջիկա հանդիպում, ամենայն բարիք ձեզին։